Սաղներ կարողանան իրենց առաջին այսօր ասած քայլերը բանկերի հետ շփումներում իրականացնել հնձեզ աճում, դա չափազանց կարևոր է։ Պետք է ասեմ, որ ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը, մեր ստրատեգիան չի փոխվում, մենք նախատեսում ենք մինչև տարեվերջ միայն հանրապետությունում բացել ևս 6 մասնաճյուղ, որից 3-ը նորից Երևանում կլինեն, և 3-ը մարզերում, 3-ից 2-ը հենց Գյումրիում կլինի։ Այսինքն մենք շարունակելու ենք մեր աշխարհագրական ներկայանալի լինելը բոլոր ամբողջ Հայաստանի տարածքում, նախատեսում ենք դրանի մյուս տարի էլ նախատեսում ենք նոր մասնաճյուղեր բացել, ասեմ, որ մեր քաղաքականությունը բանկային ծառայությունների մատուցման ոլորտում շարունակվելու է, նոր պրոդուկտներ ենք առաջարկելու, նոր ծառայություններ կլինեն, կլինեն թե բանկային պրոդուկտներ, թե ոչ բանկային պրոդուկտներ, որոնք կարծում եմ, որ այսօր կհետաքրքրեն մեր հաճախորդներին։ Եվ ասացիք, ինչ որ նոր մեր խանութներ կա, թափանցիկ աշխատել ավելի։ Հա, ուրեմն մենք չգիտեմ հանրապետությունում կա այլ բանկ թե չէ, որտեղ այստեղ նստելու է մեր կառավարիչը, բայց կառավարիչը ինքը միայն կառավարիչ չի լինել, ինքը նաև անհրաժեշտության դեպքում սպասարկելու է հաճախորդներին, բոլոր այն դեպքերում, երբ որ հաճախորդների թիվը շատ կլինի, ինքը բոլոր գործարքները մյուսների նման կատարելու է, ունի համապատասխան լիմիտներ գործարքներ կատարելու և համապատասխան գիտելիքներ։ Մենք ուզում ենք սա այսպես դարձնել թափանցիկ և նոր ավանդույթի սկիզբ դնել մեր հանրապետությունում, որպեսզի բոլորը տեսնեն, որ կառավարիչն է սովորական բանկային աշխատող է, միայն ավելի մեծ պատասխանատվություն է գնացած հարցերում, թերևս այդպես որևիցե արտոնություններից ու այլն նա չի կարող օգտվել, որովհետև էլ եմ կրկնում ամբողջ այս կոնցեպցիան, որ մշակելու դրել ենք, ուզում ենք ցույց տալ, որ թափանցի գործարքներ են կատարվում, էլ եմ գտնում կառավարիչ այստեղ ինքը նույն գործարքները կկատարի, ինչ որ ընդհանուր սպասարկման բաժին։ Իսկ հիմնական ցուցանիշներով ինչ աճակա ուրեմն ասեմ, ընթացիկ տարում մեր նախատեսել ենք վարկային պորտֆելի աճ, նախատեսել ենք շահույթների առումով թերևս այդպես շատ աճ չենք նախատեսել, որովհետև ընդհանուր առմամբ բանկային համակարգում մրցակցության շնորհիվ այդ տոկոսային սպրեդը, տարբերությունը, այսինքն տոկոսային եկամուտների հետացել բավականին նվազում է, և այս առումով այդպես շատ մեծ շահույթների աճ չենք նախատեսել, նախատեսել ենք վարկային պորտֆելի աճ, նախատեսել ենք մոտավորապես ասնա 5-ից 20% շրջանակներում անցյալ տարվա, ես ասեմ, որ հիմա արդեն մենք մոտ 10% աճ ունենք տարվա սկզբի համեմատ, տարին բավականին դինամիկ ենք սկսել, այժմ մոտավորապես 178 միլիարդ վարկային պորտֆելի ունենք, որի մեծ մասը տրվել են այս գյուղացիական վարկերն են, սուբսիդավորման վարկերը, որ կառավարությունը պետք է զուգահեռանա, այդ ծրագիրը սուբսիդավորման վարկերն են, շուտ 4.5 միլիարդի տրամադրված վարկեր կան արդեն գյուղական վայրերում, գյուղացիական կոմպերսիոների։ Նախատեսում ենք նաև նոր սպառողական վարկատեսակներ և փոքր և միջին բիզնեսի համար նոր վարկատեսակներ, որոնք հնարավորություն կտան ավելի այսպես ծավալային փաթեթային սպասարկում կատարել մեր հաճախորդների։ Ընդհանուր առմամբ այսպես ասեմ, տարին սկսվեց գյուղատնտեսական ոչ ցանկալի երևույթներով, հա, մեր գյուղացիների հետ կապված, բայց մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեղմացնենք իրենց կրած գործունեությունները։ Հիմա բավականին մեծ հոսք կա։ Ներկայում շուկան կարող է դրանք։
Ես կարող եմ ասել մեր ծավալը, մենք մոտավորապես տարեկան միայն տրամադրում ենք, ես կարծում եմ մեր հաշվարկներով, ոչ թե կարծում եմ հաշվարկներով, կոնկրետ 20-25 միլիարդ դրամի է, այդ տարճաժամկետ վարկերի մասին է վերաբերվում, ստոսկս, այսինքն ինչ երբ երկու տարով տրամադրելով ոչ ներդրումային վարկերը, մոտավորապես 20-25 միլիարդ դրամի է, կախված տարուց. Մենք պետք է տեսնենք ուղղակի կապ, որ բոլոր այն ժամանակ, երբ որ բնական ինչ-որ անդրադառնալ է ուզում, հասկանալ է պահանջարկը վարկերի նկատմամբ ավելի շատ անձնավորել է ֆինանսների դերում, մարդիկ դրանից պետք է ընթերցումներ մշակել եւ այլն, բայց ընդհանրապես էլ մեր հաշվարկներով 20 միլիարդ 20-25 էլ է գյուղատնտեսական վարկերի տարեկան պահանջարկը։ Ամենալ ես ասեմ, որ եթե մենք տրադիցիոն գյուղատնտեսական բանկ ենք, մենք շուրջ 18 տարի է այս վարկատեսակը տվել ենք, եւ պետք է ասեմ, որ սա մեր համար ամենա վստահելի ուղղությունն է, որովհետեւ վստահության մեջ փոխադարձ մեր եւ գյուղացիական տնտեսությունների միջեւ այս վարկերի վերադարձության տոկոսը ես ասեմ 99.5%-ից բարձր մեր վերադարձելությունը։ Հիմա էլ եթե նայում ենք մեր վարկային պորտֆոլի կառուցվածքում, ես եմ գտնում ժամկետացներ կան, այնպես չի որ չկա, բայց գյուղատնտեսական վարկերի տեսակարարը շուրջը տարբերությունից այս վարկերի ավելի քիչ է։ Ասեմ, որ մյուս վարկերն էլ մենք ճիշտ իրենք բնույթով դրանք գյուղատնտեսական վարկեր չեն, բայց ընդհանրապես մեր վարկավորման ծավալը գյուղական վայրերում շատացել է։ Մեր համար սա շատ կարևոր է, կարծում ենք նաև սոցիալական խնդիր ունի, որովհետև մարզերից բնակության արտահոսքը մի քիչ ավելի շատ է լինում, ենթադրենք, փորձում ենք ամեն ձևով նոր ապրանքներով մեր ներդրումը ունենանք այդ պրոցեսի, ասես ասած, այդ պրոցեսի դեմ։ Կարծում ենք, որ ճիշտ աշխատելու ամբողջ խնդիրը նրանում է, որ ճիշտ աշխատելու դեպքում եւ որ փոխադարձ վստահություն է ստացվում, նույն այդ դրական վերաբերմունքը, որ մենք ենք տածում մեր հաճախորդների նկատմամբ, նույնը իր նույն ձևով մենք հետ ենք ստանում։ Գաղտնիքը միայն սրանում է։ Այս մասնաճյուղը, ես ասեմ, այս մասնաճյուղը հիմնականում, նու ինքը առաջարկելու է բոլոր այն ապրանքները, որ մենք ունենք, բայց բացի դրանից նախատեսված է սա երիտասարդ հաճախորդների համար, մենք իրանց համար նոր ապրանքներ կառաջարկենք, նոր, այսպես ասեմ, բանկի հետ շփվելու որ հնարավորություն կտան, կձևեն, որպեսզի իրենք կարողանան իրենց համար բացահայտել բանկային գործարքների, այսպես ասեմ, գործարքների ուսումը։ Գաղտնիք չի, որ շատերը կան, որ վախենում են բանկերից, բանկային գործարքներից եւ այլն, փորձենք ուրեմն այս մեր առաջարկող ապրանքների միջոցով ուրեմն պիտանի լինել մեր երիտասարդներին, որպեսզի իրենք կարողանան ներեր կրկնում հնարավորություն ունենալ օգտվել բանկային ծառայությունից։ Պրոդուկտները տարբեր են լինելու, սկսած տարբեր ուրեմն քարտային պրոդուկտներից, որ մենք առաջարկում ենք երիտասարդներին, սպառողական բանկերից, նաև ինչպես նաև հնարավորություն քննարկում ենք, որ նոր սկսվող բիզնեսի համար բանկեր տրամադրելուց, հատկապես երիտասարդներին, որպեսզի կարողանան իրենց սեփական բիզնեսը ստեղծել։ Ուսման վարկավորման հետ կապված պետք է ասեմ, որ վերջի տարիներին մենք ընդհանրապես բանկային շուկայում, ծառայությունների շուկայում, այս պրոդուկտը առաջին մեր բանկի կողմից է ներդրվել, բայց վերջի տարիներին ծավալները կրճատվել են, դա հասկանալի է, որովհետև կա կառավարության ծրագիր, բավականին հաջող ծրագիր, որը հնարավորություն է տալիս ընտանիքներին արդեն զեշված տոկոսադրույքներով վարկավորվելու համար։ Մենք
ուրեմն այդ ծրագրին չեմ մասնակցում, բայց կարծում եմ, որ մնացած բոլոր ծրագրերը, որոնք ուղված են երիտասարդ ընտանիքների բարգավաճմանը, ընտանեկան բնակարանային պայմանների բարելավմանը, ինքը ծրագրերի մասնակցում է, իր միջալից այստեղից նաև այդ պրոդուկտներն են առաջարկելու, ապրանքի տնտեսագիտներով ասելու են. Şarkılar. Şarkılar.